3 դեկտեմբերի 24-ին սպանությունը տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում և ոստիկանության Կումայրիի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Գյումրի քաղաքի մանուշյան փողոցի շենքերից մեկում սպանությունը տեղի ունեցել։ Ոստիկանները 3 հաշենքի բնակավայրում հայտնաբերել են վարձակալական հիմունքներով բնակվող Ռուսաստանի քաղաքացի 37-ամյա Եկատերինա Բեյդին, ով ըստ դատաբժշկի նախնական եզրակացության մահացել է խեղդամահ լինելու հետևանքով։ Ենթադրյալ սպանություն կատարող անձը հայտնաբերվել է Գյումրի քաղաքի Շահումյան փողոցից և տեղափոխվել ոստիկանության Կումայրիի բաժին, որտեղից էլ ներկայացվել է զինվորական քնչական գլխավոր վարչության 10-րդ կայազորային քնչական բաժին։ Կասկածյալ է Ռուսաստանի քաղաքացի, Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազայի պայմանագրային զինծառայող 20-ամյա Ալեքսեյ Պ. ով վարձակալական հիմունքներով բնակվում էր Եկատերինա Բ. հետ, սպանված կինը պարուհի էր։